Սադրանքը խայտառակ ավարտ ունեցավ հենց նախաձեռնողների համար։ Ամենայն հավանականությամբ չմարսելով Հայաստանի պաշտպանության նախարարի այցն Արցախի հանրապետություն, այնուհետև Սև լճի տարածք, Բաքուն հրամաներ տվել առաջխաղացում ապահովել այդ ուղությամբ։ Ադրբեջանցի զինվորականներն էլ փորձել էին կատարել հրամանը, հստակ դիտակցելով, որ նույնիսկ 1 մետր առաջ շարժվել չեն կարողանալու։ Հենց այդպես էլ եղավ, առաջ շարժվելու և դիրքավորվելու առաջինիսկ փորձից հետո հայկական ստորաբաժանումները հաշված րոպեների ընթացքում կտրեցին ադրբեջանցիների ճանապարհը և շատ արագ դիրքավորվեցին, հաստացի շրջափակման մեջ գցելով սադրանքն իրականացնող ողջ զորախմբին։ Կադրերում ակնհայտ երևում է, որ նկարահանումն արվել է ադրբեջանցիների թիկունքից, իսկ նրանց դիմաց ամրաշինական աշխատանքներ կատարող հայ դիրքապահներն են։ Այսինքն, հենց ադրբեջանցիներն են հայտնվել շրջափակման մեջ և դա ակնհայտ երևում է կադրերից։ Այդուհանդերձ, անիմաստ ու իրենց իսկ համար ծայրահեղ վտանգավոր այս սադրանքն ադրբեջանցիները փորձեցին սեփական ժողովրդի վրա ծախել քարոշչական դաշտում։ Մասնավորապես ցանցում հայտնվեցին անհասկանալի տեսանյութեր, որոնցում պնդում էր արվում, թե ադրբեջանցիները շրջափակել են հայ զինծառայողներին, զինաթափել նրանց, ինչից հետո հայկական կողմը խնդրել է ռուսականին միջամտել և օգնել, որ մեր զինվորականները ետ դառնան։ Մեր տրամադրության տակ եղած բացառիկ կադրերն ադրբեջանական քարոշչությունը հիմնահատակ ոչնչացնում են։ Այսպես, այստեղ պարզ երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները փորձել մի քանի մեքենայով առաջանալ, ինչպես են հայ դիրքապահները շատ արագ ոչ միայն կտրել նրանց ճանապարհը, այլև էապես բարելավել են մեր դիրքերը, ինչպես են ադրբեջանցի զինվորականները հուսահատ նստել ոչինչ չանելով, դե իսկ մեր զինվորականների զինաթափման մասին պնդումը բացառապես ծիծաղ է առաջացնում։ Ինչպես տեսնում եք, մերոնք ոչ միայն զինաթափված չեն, այլև կազմ պատրաստ սպասում են հրամանի, իսկ այս կադրում ադրբեջանցի զինվորականները փորձում են բանակցել հայկական զորամիավորման հրամանատարության հետ, խնդրելով, որպեսի մերոնք թույլ տան նրանց անարգել ետ վերադառնան։ Եվ հենց ադրբեջանցիների ռուսական կողմին խնդրելուց հետո են հայ դիրքապահները թույլատրել նրանց վերադառնալ երման դիրքեր։ Որքան էլ ադրբեջանական քարոշչամեքենան փորձի կեղծել երեքվա դեպքերի ընթացքը, տեսանյութը կա, ամեն ինչ առավել քան ակնհայտ է։ Ասվել է, ոչ մի մետր առաջ չեք գնալու, ուրեմն չեք գնալ։ Իդեպ, ադրբեջանցիների ռադիոկապվարված խոսակցություններից պարզ է դառնում, որ Բաքվում իսկական հիստերիա է սկսվել այս տապալումից հետո, և տվյալ ուղղության զորախմբի հրամանատարական կազմի մի շարք բարձրաստիճան զինվորականներ շուտով պաշտոնանք են արվելու։ Շնորհակալություն։ Նախ պետք է արձանագրենք, թե ինչպես հասանք այս կետին։ Սա հետևանքն էր 2020 թվականի 44-օրյա պատերազմին, դրան հետևած ողբերգական, այս ժողովրդի համար ողբերգություն պարունակող մասնատղտերի, դա արդյունքն էր նոյեմբերի 9-ի փաստաթղթի տրամաբանությունը չհամապատասխանող դեկտեմբերյան աղետին, որի պայմաններում Հայաստանի իշխող ուժի և անձամբ Նիկոլ Փաշինյանի բանավոր պայմանավորվածության արդյունքում Ադրբեջանին հանձնվեցին այն բնակավայրեր, այն շրջանները, որի պարագայում ադրբեջանական զորքերը վերահսկողություն հաստատեցին Հայաստանի համար ռազմավարական ենթակառուցվածքների նկատմամբ։ Պետք է արձանագրել, որ այս ամենը արդյունք է Հայաստանի իշխանությունների անկարողության, ապաշնորության, նպատակային վարված քաղաքականության, ինչի գերին է դարձել այս ժողովուրդը։ Շատ կարճ կներկայացնեմ նաև վերջին մեկ ամսվա ընթացքում տեղ ունեցած այն փաստերը, որոնք ուղղակի և անուղղակի նաև կապված են այս խոշոր իրադարձության հետ։ Մեկ ամսվա ընթացքում ադրբեջանական զորքերը Արցախի հատվածում խոցում են քաղաքացիական անձի, անձի, ով գյուղատեսական աշխատանքներ իրականացնում Մարտակերտի հատվածում։ Սրանից գրեթե մեկ ամիս հետո Շուշի հարակից հատվածով անցնող միջ պետական ճանապարհին ադրբեջանցիները բարեզբուն իմաստով գնդակահարում են 4 արցախցիների, որոնցից մեկը մահանում է, մեկը ծանր է, երկուսը միջին ծանրության։
Սրա հաջորդում է Խաչիկի հատվածում քաղաքացիական անձի նկատմամբ կրակահերթերի արձակում, որի արդյունքում տեխնիկան դժվար է բարեբախտաբար մարդկային զոհեր, կորուստներ չկան։ Սրա զուգահեռ Սյունիքի տարբեր հատվածներում եւ Գեղարքունիքում ադրբեջանական զորքերը տարբեր բնույթի համաշինական աշխատանքներ են իրականացնում, որը տրամաբանական շարունակություն է հետ պատերազմյան իրավիճակում Հայաստանի կարևոր ռազմավարական օբյեկտների ենթակառուցվածքների նկատմամբ վերահսկողության հաստատելուն։ Ադրբեջանը գործելու այնքան ժամանակ, քանի դեռ հնարավորությունը տալիս են Հայաստանի իշխանությունները, Ադրբեջանը այնքան պահանջելու եւ ստանալու են, քանի դա տալիս են Հայաստանի իշխանությունները, եւ այս պարագայում ցավալիորեն պետք է արձանագրենք, որ այս աներևակայելի թվացող շղթան կորուստների, որոնք արտահայտում են մարդկային եւ տարածքային կորուստների ձևով, անվերջ շարունակվելու է այնքան ժամանակ, քանի այս իշխանությունը դեռ իշխանության է եւ հնարավորություն ունի վարվելու այնպես, ինչպես պահանջում են թուրք-ադրբեջանական շահերը։ Այս փուլում Հայաստանի կարևորագույն խնդիրներից մեկը, որը անընդհատ ես իմ գործընկերները բարձրացնում են, դա անվտանգության առկա իրողություններին համարժեք պայմանների ստեղծումն է, համակարգի ստեղծումն է, եւ որի բացակայության պայմաններում է, որ Ադրբեջանը իրեն թույլ է տալիս եւ թույլ է տալու ապագայում շարժվել, ներթափանցել Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրեր ուղղությամբ, ապահովել եւ ամրացնել իր այն ագրեսիան, որը ապահովել է Գեղարքունիքի Սյունիքի մարզում, եւ ցավալիորեն այս գործընթացը կրկնում եմ շարունակվելու է այնքան ժամանակ, քանի այս իշխանությունը շարունակում է մնալ իշխանության։ Ես կարծում եմ, որ ամենատարբեր հարթակներում մենք պետք է հնարավորություն ստանանք էֆեկտիվ երկխոսություն ապահովել մեր քաղաքացիների հետ, որովհետև իշխանության իրականացրած տոտալ քարոշցության, հասարակության մի հատված իր մոլորության մեջ գցելու պայմաններում ցավալիորեն Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում ապրող մեր շատ հայրենակիցներ նույնիսկ չեն էլ ամբողջական պատկերացնում։